3 միլիոնանոց Հայաստանը Մեղրի նման զոնա չունի։ Այդ իսկ պատճառով այն կուլտուրաները, որ այստեղ են աճում, Հայաստանում բացի Նոյեմբերյանից մի քանի հատված, ուրիշ ոչ մի տեղ չեն աճում ու կարող են աճել։ Ինչ առաջարկ ունենք մենք։ Մթերման կայանների մասին լսել եք։ Ինչ է անում մթերման կայանը։ Աշխարհի բոլոր երկրներում, անգամ ամենաաղքատ երկրներում գյուղատնտեսությունը զարգացնելու համար պետությունը զբաղվում է նրանով, որ ֆիքսում է մինիմալ գին մթերման։ Մեր երկիրը պետք է պաշտպանի տեղական շուկան դրսի ներմուծումից, այն դեպքում, եթե այդ ապրանքը տեղում արտադրում է։ Եթե չի արտադրում, ներմուծումը էժան կթողնենք, որ ժողովուրդը էժան ապրուստ ունենա, որը որ տեղում արտադրվում է, այդ դեպքում կոչվում է պրոտեկցիոնիզմ, պաշտպանություն հայկական արտադրողին։